Kristallayn Hamovjur Patmakan aghpyurits. Բարև ձեզ, ազգելի գործընկերներ. Նախ ուզում շնորհակալություն հայտնել ֆինանսների նախարարին եւ ֆինանսների նախարարությանը, իրականում պարոն նախարարը ճիշտ էր իր խոսքում, երբ ասում էր, որ մենք սերտ համագործակցել ենք այս փաստաթուղթ այս արդյունք ունենալու վրա. Եվ նաև ուզում եմ ասել, որ ի վերջո բյուջետային գործընթացը կենթանի գործընթաց է եւ ընդհանրապես բյուջեի կառավարումը, հա, ինչպես մինչեւ ընդունումը, այնպես էլ հետո եւ բազմաթիվ են դեպքերը, երբ որ նոր կարիքներ են առաջանում չպլանավորված կամ ոչ այնքան լավ պլանավորված, այդ կարիքները եւս դեռ կարող են լուծում ստանալ ընթացքում։ Ես կարող եմ ընդ որում սա երկկողմանի գործընթաց է եւ ես ուզում եմ ձեր բոլորի եւ պարոն նախարարի ուշադրությունը, օրինակ հիշողությունը մի փոքր թարմացնել, երբ ասենք այս բյուջետային ընթացիկ բյուջետային տարում առաջացան որոշ կարիքներ, օրինակ մի օրինակ բերեմ, սա ամենևին ամենամեծ գումարը չի, երբ մեր գործընկեր պետություններից մեկում տեղի ունեցան ջրհեղեղներ եւ մենք փորձեցինք մեր ներդրում ունենալ վերականգնողական գործընթացներում, սա արեցինք մեր գործնախարարության խնայված միջոցներից եւ ելի շատ էսպիսի դեպքեր։ Եվ կամ օրինակ հակառակը, երբ հիշում եք, որ ընդհանրմե դեպքը, երբ մենք անհրաժեշտություն գտանք Մեծ Բրիտանիայում, օրինակ Միացյալ Թագավորությունում դեսպանության նոր շենք առնել, հասկանալիորեն սա արտաքին գործերի նախարարությանը հատկացված այս ծրագրերի միջոցով հատկացված գումարից անգամներով ավելին էր եւ միայն նախարարության բյուջեից ու ուժերից վեր էր, եւ այստեղ ֆինանսների նախարարությունը այլ լուծում գտավ պահուստային ֆոնդից համապատասխան գումարը հատկացնելով, սրանք ընդհանրապես մեկական օրինակ են, սա անընդհատ process է, եւ ուզում եմ ասել, որ այո, պլանավորման տեսանկյունից, ֆինանսները կառավարելու, ռեսուրսները կառավարելու տեսանկյունից բյուջեյում ճիշտ սահմանելը, ճիշտ բաշխելը չափազանց էական է, բայց նաև այնպես չի, որ դա այլևս ընթացքում չի փոխում, ավելին ասեմ, ես համարձակվեի ասել, որ այն ինչ մենք կքննարկենք ազգային ժողովում վերջնարդյունքում 2024 թվականի բյուջեի նախագիծը, գուցե արտգործնախարարության մասով արդեն չլինի այն, ինչ որ մենք այսօր տեսնում ենք, որտեղ դեռ կան առաջարկներ, ելի մասում սա կենթանի գործընթաց է, եւ ես հիմա կասեմ ավելի մանրամասն, բայց նախ քաղաքական հատվածին անդրադառնամ։ Հարգելի գործընկերներ, բնականաբար արտաքին գործերի նախարարության ներկայացրած բյուջետային հայտը արտացոլում է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական առաջնահերթությունները, արտաքին քաղաքական մարտահրավերները, հա, առաջնահերթությունները, եւ սրանք իհարկե ակնհայտորեն ուղղված են Հայաստանի Հանրապետության անկախության, ինքնիշխանության, ժողովրդավարության ամրապնդման, առաջմղմանը եւ առհասարակ Հայաստանի Հանրապետության շահերի առաջմղմանը արտաքին քաղաքական բնագավառում, եւ այս ամենը թվարկելիս իհարկե որպես միջոց, խողովակ կամ առաջին նպատակ, եթե կուզեք, ընկալում ենք Հայաստանի Հանրապետության ուղված արտաքին քաղաքական անվտանգային սպառնալիքների չեզոքացմանը եւ Հայաստանի Հանրապետության շուրջ արտաքին անվտանգային միջավայրի կայունացմանը։ Իհարկե տարին, եթե տարվա կտրվածքով ենք վերլուծում, հա, ամենևին ընթացիկ տարի նկատի ունեմ, ամենևին չէր ընթանում եւ չի ընթանում այնպես, ինչպես որ մենք փորձում էինք, եւ սա ասելիս առաջին հերթին նկատի ունենք իհարկե ամենաթարմ օրինակը Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտումները, process, որի արդյունքում Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությունը չունեցավ այլ երկ, քան փրկվելու համար լքել իրենց տները, լքել իրենց բնորանը, հայրենիքը, եւ արդյունքում դրա հետեւանքով մենք այսօր ունենք 100,000-ից ավել փախստականներ, որոնց կարիքները հոգալը եւ անհրաժեշտ պատշաճ արժանապատիվ լուծումներ տալը եւ երկարաժամկետ լուծումներ տալը, մասնակիորեն նաև արտաքին գործերի նախարարության ուսերին են բնականաբար ծանրանում, դառնում են նաև արտաքին գործերի նախարարության նպատակներն ու խնդիրները, այդ թվում եւ միջազգային աջակցության մեխանիզմներ գործարկելը, որոնք արդեն արվել են եւ դեռ կարվեն, այդ թվում եւ միջազգային ավելի լայն
օգնություն ապահովելը, նաև հումանիտար բնույթի, որովհետև ես կարող եմ վստահաբար պնդել, չկա աշխարհում մի կառավարություն, որը կարող է անցնցում եւ առանց որևէ խնդրի 3-4 օրում ընդունել 100,000-ից ավել փախստական եւ դա որևէ այսպես ալեկոծություններ չառաջացնի, սկսած ներքաղաքական կյանքից ավարտած տնտեսական, սոցիալական համակարգերում տվյալ երկրի, ավելորդ չեմ համարում նշել, որ մեր բազմաթիվ միջազգային գործընկերներ, ովքեր նաև պատրաստականություն են հայտնում մեզ օգնել այս գործընթացում, հարկ են համարում նշել, որ դրականորեն զարմացած են Հայաստանի Հանրապետության կառավարության արձագանքից և կազմակերպվածությունից և ասենք շատ սիրելի օրինակ, որոնք հանդիպումից հանդիպում կրկնում են մեր միջազգային գործընկերները, նույնիսկ վրանային ավաններ չկազմակերպեցին և այլն։ Սոցիալական հատվածը անշուշտ մեր մյուս գործընկերների, մյուս գերատեսչությունների առաջնային անելիքն է, բայց կրկնում եմ, այստեղ ևս արտաքին գործերի նախարարությունը